Հայաստանում ինտերնետն ազատ է եւ դա շատ լավ է։ Չկան ինտերնետը սահմանափակող օրենքներ կամ պետական մարմիններ։ Բայց մենք իրազեկ քաղաքացիների միավորումում ուզում ենք, որ այդ լավ ավանդույթը ամրագրվի սահմանադրությունում ու դառնա մարդու իրավունքների անբաժանելի մաս։ Ինտերնետը մարդկության լավագույն ձեռքբերումներից է, բայց կան երկրներ, որտեղ դրա հասանելիությունը փակվում է, սահմանափակվում կամ արհեստական դանդաղեցվում։ Օրինակ, կամայական կերպով սահմանափակվում են ազատ մամուլի կայքերը կամ փակվում սոցիալական ցանցերը։ Մենք ուզում ենք, որ Հայաստանի սահմանադրությունում ամրագրվի համացանցի հասանելիության իրավունքը, որպես մարդու հիմնարար իրավունք։ Այդ դեպքում սահմանափակումները հնարավոր կլինի անել միմիայն օրենքով, այն էլ շատ հստակ նպատակների համար, պետական անվտանգություն կամ բարոյականություն։ Օրինակ, պետությունը կարողանա սահմանափակել, ասենք, համացանցի հասանելիությունը բանակում կամ բանտերում կամ փակի մանկական պոռնոգրաֆիա տարածող կայքերը, բայց չկարողանա սահմանափակել անկախ մամուլը։ Այսինքն, եթե այժմ պետությունը կարող է կամայական կերպով սահմանափակել կամ դանդաղեցնել որևիցե կայքի հասանելիություն, ու այդ մոտեցումը դատարանում բողոքարկման ենթակա չէ ըստ էության, ապա մեր առաջարկած կարգավորման ընդունման դեպքում դա հնարավոր կլինի անել միմիայն օրենքով, միմիայն շատ հստակ նպատակների համար։ Ընդ որում ցանկացած սահմանափակում հնարավոր կլինի վիճարկել դատարանում։ Նման կարգավորումներ կան Մեքսիկայի, Հունաստանի, Պերուի, Կոստա Ռիկայի, Դոմինիկյան Հանրապետության, Էկվադորի եւ Նեպալի սահմանադրություններում։ Իսկ Ֆրանսիայում ու Հնդկաստանում համացանցի հասանելիության իրավունքը թեև սահմանադրությունում ամրագրված չէ, բայց դատարանների կողմից հավասարեցված է սահմանադրական իրավունքի։ Բաժանորդագրվեք իրազեկ քաղաքացիների միավորմանը, որ շարունակենք այս քննարկումները սահմանադրության վերաբերյալ։